Մենք այսօր անդրադառնալու ենք կառավարության նիստում, այսօր կայացած կառավարության նիստում ընդունված որոշմանը, որն առնչվում է սոցփաթեթին եւ նրա ուղղությունների ընդլայնմանը, փոքրինչ սոցիալական ցանցերում թյուրըմբռնում է տեղի ունեցել թեմայի վերաբերյալ եւ այժմ պարոն Սարգսյանը կպարզաբանի, խնդրեմ պարոն Սարգսյան, այսօր կառավարության նիստում ինչ է ընդունվել, ինչի հետ գործ ունենք։ Շնորհակալ եմ հրավերի համար, իրոք հաշվի առնելով այն արձագանքը, որը եղավ մամուլում եւ որը զարմանալի էր, փորձենք հստակեցնենք ինչ է առաջարկվել եւ այսօրվա կառավարության նիստով ինչ է հավանության, ինչ նախագիծը հավանության արժանացել։ Մասնավորապես այսօր ներկայացված եղել պետական պաշտոն եւ պետական ծառայության պաշտոն զբաղեցնող անձանց վարչատության մասին օրենքում փոփոխությունների նախագիծ, նախագծով առաջարկվել է ներկայիս գործող կարգավորումներում ավելացնել եւս երկու նոր հնարավորություն սոցփաթեթի ծառայությունից օգտվողների իրենց գումարների ծախսման կապակցությամբ։ Նախ ուզում եմ նշել, որ սոցիալական փաթեթը իրանից ներկայացնում է երկու կոմպոնենտ, մեկը դա առողջապահական կոմպոնենտն է, որը իրականացվում է առողջապահական նախարարության կողմից, դեր երկրորդը մնացած 4 ուղություններով ծախսելու հնարավորությունն է, որի համար յուրաքանչյուր տարի, յուրաքանչյուր շահառուի հատկացվում է 72,000 դրամ, այսինքն յուրաքանչյուր ամիս 6,000 դրամի չափով։ Եվ այդ գումարները ներկայիս գործող կարգավորումների համաձայն մեր սոցփաթեթի շահառուները կարող են ծախսել 4 ուղություններով, մասնավորապես հանգստի ապահովում, հիպոթեքային վարկի մարում, ուսման վարձ եւ լրացուցիչ առողջության ապահովագրության գնում։ Եվ այդ ծառայությունից իրենք կարող են օգտվել ինչպես իրենք այդ ուղություններով, այնպես էլ իրենց ընտանիքի անդամները, որը որ գործող կարգավորումներով հստակ ամրագրված է։ Պետպաշտոնի զբաղեցնող անձանց վարչատության մասին օրենքը միայն այս ընդհանուրի մի կոմպոնենտն է, քանի որ այդ օրենքում գրված է, որ կարող են փոփոխությունները կյանքի կոչվել, երբ համապատասխան փոփոխություններ կլինի կամ կարգավորումներ կլինեն կառավարության որոշմամբ։ Եվ այս մասով ուզում եմ նշել, որ մենք զուգահեռ երկու նախագիծ ենք շրջանառում, մեկ այս օրենքի փոփոխությունն է, մյուսը կառավարության որոշումն է։ Մինչև կառավարության որոշումը չլինի, նույնիսկ այս օրենքը ընդունվելու պարագայում ազգային ժողովի կողմից չի կարող կյանքի կոչվել։ Եվ ընդհանրապես այս օրենքի ընդունմամբ, այնուհետ նաև կառավարության որոշումի ընդունմամբ, կավելացվի գումարի ծախսման ուղությունները, սոցփաթեթի շահառուների համար, ոչ թե իրենց ընտանիքի անդամների համար, այլ ընտանիքի անդամները, ինչպես այսօր կարող էին օգտվել այս 4 ուղություններից, այնպես էլ ստացվում է, եթե նույնիսկ մեկ ուղություն կամ երկու ուղություն ավելացվի, կկարողանան օգտվել նաև այդ նույն տրամաբանության ներքո։